Ոչ, ոչ, ընդհանրապես չկար եւ Միրզոյանը իր կամքով ընկավ բկման անկյունային իր աստուն վտանգավոր իրավիճակ էր եւ Սևոլոտ Երմակովը տեսնում եք ինչքան է տեղաշարժվում Ռազմիկ Հակոբյանը հաճախ նաեւ եզրերը գնում Էդգար Մալաքյան ձախ ոտքով հարվածեց բայց շեղստացվեց պետք է զգուշանալ Արարատի հակագրոհից Էդգար Մալաքյան 1-1-ի դիմաց Սերիկ Սիմոնյանի հետ Էդգար Մալաքյան եւ շեղ է ստացվում հարվածը Եվս մեկ գրով Արարատի կողմից ակտիվացավ վերջնաբացում Արարատը 43-րդ րոպեն Էդգար Մալաքյան Իսալիու եւ արվածը բարձր է ստացվում։ Սի առաջին մոտ 30 րոպեն շատ հավարստա ստացվեց առանց վտանգավոր պահերի Ռոբերտ Տարփինյան, Ստեփան Մկրտչյանը գնդակը հերացրեց, ի համար այդ խաղը առհասարակ կարող է չեմպիոնական դառնալ, բայց դեռ առաջ չանցնենք, տեսնենք ինչ է կատարում խաղադաշտում Էդգար Մալաքյան հարված եւ Արման Ներսեսյան։ Հիմնականում գերազանցում են ԲԿՄ-ին, չնայած ԲԿՄ-ն էլ իր հաղթաթղթերը եւ զենքերը ունի։ Արսեն Գալստյան ստացվի այս անգամ շրջանցել Ռոբերտ Դարփինյանին, հետ փոխանցում Արթուր Սերոպյան։ Սերոպյանն էլ շատ հաճախ էր դիրքը փոխում եւ մանևրում խաղադաշտում, հիանալի փոխանցում էր եւ գոլ։ Նարեկ Ալավերդյան առաջին խաղակեսում այդքան հաճախ նա սպառնալիքներ ստեղծում մրցակցի համար եւ ի վերջո հենց նա էլ բացում է հաշիվը։ Միացավ Դիմիտրի Լեգբոն, ինչ կանի այս անգամ։ Հարվածում է Դիմիտրի Լեգբոն, բայց այդքան էլ վտանգավոր չէր։ Ալիու փոխանցում Զախ Կիսայեզր Ստանոևիչ, Իգոր Ստանոևիչ, այս հարվածներն էլ առանձնապես այս փոխանցումը հասավ իր նպատակին, Մանոյանը պահեց գնդակը խաղադաշտի սահմաններում, շրջանցեց Արսեն Գալստյանին, ինչ է որոշելու, Մանոյանը վատ որոշում էր, բախվում են իրար Արարատի ֆուտբոլիստները եւ ԲԿՄ-ն է հակագրողում Էդգար Մովսեսյան, Էդգար Մովսեսյանի եւ 2-0։ Ահա թե ինչի համար քիչ առաջ խաղադաշտ մտցրեց Էդգար Մովսեսյանին։ Երրորդ ամենաարդյունավետ թիմն է Արարատը, Էդգար Մալաքյան, Մարկո Պրնելիչ եւ գոլ։ Վերադառնում է Արարատը եւ կրճատում հաշվի տարբերությունը։ Այն գոլը, որ ակնկալում էին, այն գոլը, որ կարող է շրջել խաղի ընթացքը։ Գրեթե ոչինչ չեն խոսում այն մասին, որ Արարատը կրճատելու է հաշվի տարբերությունը, բայց ստանդարտը նորից օգնության հասավ։ Արարատը տուգանայինները փայլուն է իրացնում, Արարատը խփում է իր 8-րդ գոլը ընթացիկ առաջնությունում տուգանայիններից հետո։ Եվ Էդգար Մալաքյան հավասարվեց, Էդգար Մալաքյանը Ժիրայր Մարկարյանին ամենաշատ գոլային փոխանցում կատարած ֆուտբոլիստերի ցուցակում, եւ սա Էդգար Մալաքյանի 7-րդ գոլային փոխանցումն է։ Եվ իհարկե Պրլևի փոխանցում առաջ Պաստորեն ԲԿՄ-ն նորից վերջնամասում գոլ բաց թողեց։ Իսահալիու Ստանոևիչն ազատ գնդակը չհասցրեց ուղարկել Ստանոևիչին, բայց կար կաունտերի խախտում եւ այսպես պատասխանատու պահ Արարատի առաջատարը գնդակի մոտ է։ Էդգար Մալաքյան եւ Արման Ներսեսյան փայլու սեյվ է գրանցում ԲԿՄ-ի դարպասապ ուշադրության կենտրոնում, հասկանալի է ինչի համար Էդգար Մալաքյան հարված բարձր է։